Բարո Փաշինյանի իթի Բարո Փաշինյանի գնա Բարո Փաշինյանի արյունը բժիշկ Ուտի ձեզ տասը գնաց Փաշինյան Նիկոլ Բժիշկ Բանջի բժիշկ բժիշկ Nikita, you should take stats even as well. Score it! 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 Pashkinakov Ինչի համար էt ամեն կոմիտեից ինչ գործ ունեցի իրար։ Ով այդ կրակելու հրամանը տալ, ես չեմ հասկանում։ Գանը հեսա գալու։ Ուրտանի, ուրտանի, սրանք ուրիշ տեղ կտանեն, ուրիշ տանեն։ Չէ, դա գնա, ոչ ուրիշ տեղ կտանեն, ոչ դա։ Կտանեն այմա։ Հիմա բարձրացնում են ցենզ արմական, հիմա դժվար է մեքենա մոտեցնել, հավատ մեքենայ կասեք անի։ Բռնապետությունն ա դարը։ Հավատ մեքենա։ Հագենես։ Դուք եք անում, դուք միայն դուք։ Դուք եք դրանց պաշտպան։ Իրանք իրանց նայելու ձեղերը նայեք հնա։ Դուք եք իրանք ոսյակներ հավաքված զրիակերներ։ Երկրի զրիակերներ։ Ձեր համար այս ամեն ինչ արվում, գոնը միանաս դուք ինչ եք անում։ Զրիակերներ։ Ստապոտ դուքի չէ։ Անձնական դուքի չէ։ Մենքին Հանգիստ եմ, պրոստը ոստիկանին ասում եք, ասում եք կապ դա։ Ես վերը պահի գոնե որ արում շատ չի գալ։ Ես վերը բարձրացա։ Ես էլ եմ գալիս։ Չէ, բոլորը։ Ես իրաց չեմ փողել։ Քո ուղերձունը։ Հաշտապողություն չկա այդ ավտոսաղարուն արում։ Օտոմատ դա գոնե բանի շուտ է, այսինքն ավտոսաղար։ Այսինքն քիչ վարքագիծ դուսը։ Քոլի ուղերձուն է այնտեղի մարդկանց։ Հա թողեք մարդը գնա։ Դներեք մարդը ուղերձս հետեւյալ նայեք ընդունելության։ Ես այսօր ընդունելություն եմ անելու կարող։ Այսօր որ ժամին պարոն Փաշինյան։ Որ ժամին որտեղ պարոն Փաշինյան։ Դուրն ստուգեք, ման հետ գնա։